Սաքոն ուր է։ Գա սա։ Հա, խմել եք արդեն։ Քեզ ենք սպասում։ Դա վերցրեք։ Արա։ Տղեկ, ես ուզում եմ հասկանամ, ձեր մոտ ամեն ինչ նորմալ է։ Դե, բայց ինչ ա եղել որ։ Չէ, առանձնապես ոչ մի բան։ Չհաշված, որ երեք մարդ ենք սպանել ու հիմա նենց ենք նստած ուտում, խմում, ուրախանում, ոնց որ տենց էլ պիտի լիներ։ Դու մարդ չես սպանել։ Ոչ էլ համր ու դավուն։ Խոսքը այն մասին չի, գոր թե ով ա կրակել կամ սպանել։ Խոսքը այն մասին է, որ մենք բոլորս մեղավոր ենք։ Մենք մեղավոր չենք, Արամ, մեղավոր ա Բեկը, որ Նանեին բռնաբարել ա, հետո էլ սպանել։ Իսկ մենք ընդամենը պատասխանել ենք։ Բեկի հերն ու թիկնապահը Նանեին առևանգելու ու սպանելու հետ ոչ մի կապ չունեն։ Հա, լավ էլ անմեղ մարդկանց գտար։ Դե եթե տենց եք մտածում, ուրեմն եկեք բոլորս դուրս գանք փողոց ու առաջին պատահած մարդուն սպանենք, որովհետև բոլորը մեղավոր են։ Հանգստացի՛ր, Լը։ Ես կհանգստանամ այն ժամանակ, երբ որ դուք բոլորդ հասկանաք, թե մենք ինչ ենք արել։ Հեսա կասեմ, թե մենք ինչ ենք արել։ Ո, հանգստացի։ Հա, Արամ, դու ճիշտ ես։ Բայց ոչ մի բան չենք կարող փոխենք։ Նստի, բան ունեմ խոսելու։ Տղերք, չգիտեմ ինչ բառերով շնորհակալություն հայտնեմ ձեզ այն ամենի համար, ինչ անում եք իմ համար։ Դուք իմ հետ հավասարես դժոխքի միջով անցնում եք։ Ու ես իմ վշտից գլուխս կորցրել եմ ու ներքաշել եմ ձեզ այս ամեն ինչի մեջ։ Արա, լավ էլի սակ ինչ ես խոսում։ Դու ոչ մի բան մեզ չես ստիպել։ Ու ինչ արել ենք, մեր կամքով ենք արել ու հաստատ նույնը դու էլ կանեիր։ Ես երդվել եմ, որ Բեկը պետք է պատասխան տա իր արածի համար, բայց այս պահին իմ համար կարևոր է, որ սպանությունների մեղադրանքը ձեր վրայից մաքրվի։ Այդ մասին դաժե չմտածես։ Ես արդեն իմ որոշումը կայացրել եմ։ Վաղը գնում եմ ոստիկանություն ու հանձնվեմ։ Կասեմ, որ ես եմ Մրդոյին սպանել, մյուս երկուսին էլ։ Ու կնշեմ, թե ինչի համար։ Սակ, եթե դու այդ ասում ես նրա համար, որ... Չէ, ես կապ չունի։ Լավ, հիմա ուշադիր ինձ լսի։ Գոռ, կներես էլի։ Սակ, դու ամեն ինչ շատ լավ ես մտածել ախպերես, բայց այստեղ մի հատ պահ կա։ Քեզ չեն հավատալու։ Կհավատան։ Չէ, ռեստորանի աշխատողը ասել է, որ դուք երեքով եք եղել, տեսել է, ինձ Սևոն է պատմել։ Ես էլ հաստատում եմ։ Ու ոստիկանությունում հիմարներ չեն աշխատում, իրանք շատ արագ կպարզեն, թե քո հետ ովքեր են եղել, հասկանում ես։ Տղերք, եթե դաժե հավատան ու շուտ այդ գործը փակեն, մեզ այդ չի փրկում։ Բեկը տեսել է քեզ։ Մեզ էլ ճանաչում է, գիտի, որ մենք ենք արել։ Ու մինչև մեզ չխփի, հաստատ չի հանգստանա։ Ու ո՞րն է ելքը։ Մենք երկու ելք ունենք։ Կամ գնում ենք Հայաստանից ու թողում ենք ամեն ինչ նենց ոնց կա, կամ մնում ենք ստեղ ու կռվում ենք մինչև վերջ։